Հայաստանի եւ արևմուտքի գործակցությունը շարունակում է ենթարկվել ագրեսիվ քարոշչական թեզերի, ոչ միայն Մոսկվայից, այլ նաեւ Հայաստանից։ Բաստաչափի այս թողարկմանը կանրադառնանք թեմայի վերաբերյալ ռուսաստանյան մի շարք հին թեզերի, որոնք վերարտադրվում են նաեւ հայաստանյան տեղեկատվական տիրույթում։ Անցնող շաբաթ քաղաքագետներից մեկը պնդել է, թե Հայաստանում տեղակայված Եվրամիության դիտորդական առաքելությունը չի կանխարգելել Հայաստանի վրա ադրբեջանական հարձակումները։ Վերջի 3 տարվա ընթացքում քանի անգամ Սոդկ, Ջերմուկ, այդ վերջի գյուղը անունը շատ լավ չեմ հիշում, որ 4 զինվոր մահացավ։ Դուք կհիշեք։ Քանի անգամ են այո, քանի անգամ են մեր վրա հարձակվել։ Ինչ արեցին եվրոդիտորդները։ Բանն այն է, որ ադրբեջանական նշված հարձակումների ժամանակ Եվրամիության դիտորդները դեռևս տեղակայված չեն եղել Հայաստանի սահմանին։ Հիշեցնենք, որ ադրբեջանական լայնամասշտաբ հարձակումներ են եղել 2021 թվականի Գարնանն ու Աշնանը, 2022 թվականի սեպտեմբերին։ Դրանց նկատմամբ ՀԱՊԿ-ի և Ռուսաստանի անգործության պայմաններում Հայաստանը նույն տարվա հոկտեմբերին հրավիրեց դիտորդներին դիտարկելու հայ-ադրբեջանական սահմանը։ Քաղաքագետը հիշատակում է նաև վերջերս ներքին հանդում տեղի ունեցած միջադեպը, շրջանցելով հայկական կողմի և դիտորդական առաքելության ղեկավարի այն հայտարարությունները, համաձայն որոնց ներքին հանդ տանող ճանապարհին տեղակայված ռուս սահմանապահները խոչընդոտել են դիտորդների մուտքը բնակավայր։ Անցնող շաբաթ Հայաստանի նկատմամբ ՀԱՊԿ-ի անգործությունը արդարացնելու հերթական փորձը եղավ այս անգամ հանրայինի եթերում։ Սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանը պնդեց, թե ՀԱՊԿ-ը չէր կարող օգնել Հայաստանին, քանի որ ադրբեջանական հարձակումների ժամանակ Հայաստանի կառավարությունը համաձայն մեր սահմանադրության ռազմական դրություն չի հայտարարել։ Մարդիկ դրան հարց են տալի, չէ՞ ասում, բայց եթե ձեր մոտ ռազմական ներխուժում ա եղել, ձեր սահմանները խախտվել ա, ձեր ռեակցիան դրան ի՞նչն ա, ի՞նչ եք դուք արել, ձեր երկրում ռազմական դրություն հայտարարել եք, երկիրը բեդրել եք պատրաստվածության ռեժիմի, ջանքեր գործադրել եք, նախ եւ առաջ դա է, բայց եթե դու ռազմական դրություն չես հայտարարել, ռազմական աջակցություն, դուք ասացիք, որ մենք ուսումնասիրեցինք ՀԱՊԿ-ի կանոնադրությունն ու ագրեսիայի դեպքում ռազմական օգնության համար դիմելու այլ փաստաթղթերում նկարագրված ընթացակարգերը։ Պարզվում է, ռազմական դրության հայտարարումը ՀԱՊԿ ընթացակարգերում սահմանված չէ որպես ագրեսիայի ենթարկված անդամ երկրին օգնելու նախապայման։ Ուստի Ղազարյանի պնդումը կեղծ է։ Այսօրվա համար այսքանը, շարունակեք հետևել մեզ սոցիալական ցանցերում, հղումները գտեք մեկնաբանությունում, կհանդիպենք։